Ողջույն։ Ողջույն։ Համարվա վերջի օրը։ Այո։ Ո՞ սենց բաթ եղանակ։ Ես էլ էի առավոտից այդ մտածում, եղանակը որտեղից է իմանում, որ վերջի օրն է համարվա։ Հիվա, գոնե մի օրն է տաք լիներ, ոչ թե սենց սառը քամի չիրանը։ Անա, եղանակը վատ է չի։ Դե գիտեմ, մաքսիմում 22 աստիճան է։ Դե ցույց տարմ եմ, դե ժակետով էլ ես մրսում եմ։ Լը։ Նայ։ Ժակետով մրսում եմ։ Ես էս, երեքնել են ժակետներով։ Ես դեպեն համսնա, մենք Իսահակյան փողոցի վրա ենք։ Ես երիտասարդական մետրոն, մետրոյի կայանը, հիշում եք մետրոն ում անունը, ում անունը, անեք, ասեք։ Սպիտում։ Կարեն Դեմիրճյանի անվան, Հա, կարին Դեմիրճյանի համենց ստայլ կոմպլեքսը։ Արդեն ասել եմ, մարդը պետք կարասել եմ, ասմեն նման չի ձեր նկարածին։ Բայց ես մի բան եմ ուզում ասեմ է դախտի վերաբերան արմեն։ Այ անրոլի չէ, ինչ որ սնկա է տվել, ինչ որ Քրիսեքի մասին դու ինձ ասեցի, ես չեմ կարող նման բաներ նայել, ու դաժը եթե մենք նկարիլություն էին, ես չեի մասնակցի, որովհետև ես սարսափելի դրանցից զզվում ու վախենում։ Հիշում եմ, մի անգամ մեր աղբը նկարեցի, ինձ մեկը վազեց, ասեցի, վայ, ինձ վերևից, չէ՞։ Ենել վերևից, դե զում էի արել էլի փարսի պես։ Իսահակյան փողոց, շաբաթ օր, սենց ժողովուրդը կիսահանգիստ, սենց չեն շտապում, նկատում եք տարբերությունը շաբաթ օրվա ու մնացած օրերի։ Ասենք վեգանը դուք ես դերել։ Ես ինչ լավ երզերը ես խանութում, անցու դարձ։ Դե գնանք դեպի Աբովյան, այս խանութների շարքը, այս պարֆյումեր խանութում է, Արտուրի ընկերոջն այս խանութը։ Հետաքրքիր այն ձեր ներոնցից Պատրիկ Զուսկին դե կարդացել է, որ դրել է այդ պարֆյումերը, երևի, բայց պետք է դնես։ Ո՞վ է, Արտուրի ընկերն է։ Հա, չէ, մեկը, ներոնցից մեկը հիշում ես կոմենտներում գրել էր, ասում էր կարողա Արտուրի տվյալները ունենալ։ Հա, կարողա հարցնենք ընկերոջը, թե դա մեր գործը չի անհարմար, չեմ կարում կողնորոշվեմ։ Ճիշտ ասած կինն էր գրողը, անունը չեմ հիշում, բայց ես իր հետ հաճախ եմ Facebook-ում դիպչում, լավ կին է շատ։ Դե արի մի րոպե մտնենք այդ վաղ։ Մի դավան։ Ես արդեն պատմել եմ, Սովետը որ քանդվեց, ով չալարեց, իրան շինարար համարեց, ու սենց անտաղանդ բաներ սարկեցին։ Դե բայց հիշում ես ստեղ ինչ էր առաջ, բուտկիկ էին, բուտկայի չէ, պրիլավկի դինի, պրիլավկի ոնց է հայերին։ Դախլա։ Դախլաներ էին, այն։ Նույնիսկ են պարֆյումերի խանութներից էլ, այստեղ դախլաներ էին։ Հա, ճիշտ է, ես էլ արնեն էլ հիշում։ Ես երբեք ստեղից էր առնում։ Այս բետոնից ինչ լավ արել է, ներ աղջիկ։ Ես ինչքան էլ երկարակյաց եմ, ոչ էլ շատ է։ Ողջույն։ Դավիթ էր պարֆյումերի տիրոջանը, խոսացինք, զրուցեցինք հետը ու տվեցինք։
Արամ Նարա Աղաջանյանն էր։ Այո։ Խնդրեցի ձեր տվյալները տվեցի։ Այն ասեց, ես փոխանցեմ։ Գոհարը ձեզ կտա ընկեր։ Երևի։ Երևի։ Էդ արդեն իրանց։ Համնանդեպս Դավիթ ասեց ինձանից կախվածը ես կանեմ։ Մեսոր Արամ Նարա Աղաջանյանն էր ջան։ Գոհարը կտա նա դրոժվ ու ձեր կապը Կվերականգնվի։ Կվերականգնվի։ Հիշող ենք։ Եթե գոհարը կանգնվի։ Եկացնում կտա։ Ոտեցանք Աբովյանի հետ Խաչմերի գին։ Ստեղ սենց Համի սկսվեց, հա։ Ես շատ չպտտեմ ես կոմենքում։ Ես մտածում եմ մասկիթը գրիպի դեմ են հատվում, բայց հետո հասկացա, որ մեծամասնությամբ թթի օպերացիայից են վիրահատումից հետո են հարգում, հա։ Այդ կապտանցները երկար ժամանակ մնում է։ Է հարմար է այդ մասկան։ Ես էլ Նիրվանան, որ հիշենք, որ տենց բան կա, աղբարատ, Իսահակյանի արձան, Յունիբանկը ինչքան անհարմար տեղ կա քաղաքի համար, իրա պոզիցիաները գրավեց, մասնաճյուղերը բացել է։ Են Մաշտոցի վրայինը չիմացանք ինչ արեցին։ Ա, ինչ-որ ձևով փոխում են նարի, հիմա բարև ձեզ, ձեր ամուսինները մենք ինչ նարին են։ Մեր հաղորդումները միշտ նայում են։ Եսօրվա այն հանդիպումը Ծիրանում, հուզիչ է, գիտես։ Դու հանդիպեցիր, հա։ Հա, Մարինե է ժան։ Իրանք Մոսկվայում են, արդեն քանի տարի է բնակվում են, մեծ ընտանիք է, 3 տղա եւ 2 դուստր։ Ինքը շատ հուզիչ էր խոսում, ես էլ ուզվեցի ինքն էլ երևի։ Հա, ի՞նչ, որ ասում եմ։ Դրամարկերի մոտ լաց էի գտնում ես։ Չէ, լաց չէինք լինում, հուզվեցինք ուղղակի, ի՞նչ անպայմանալ լաց լինել հուզվելու։ Ու բոլոր դեպքերում այսպես էր խոսակցությունը վարվում, որ ասեց, դուք մեզ մեր ջահելության տարիներին, երիտասարդ մանկության տարիներին եք վերադարձում, ձեր խոսակցությունը, ձեր հիշողությունները, ձեր տված անունները, երևույթները, ասում եմ, շատ ասում եմ, շատ շնորհակալ եմ, ասում եմ։ Ամենակարևորը, որ մեր հարևանն են մասում։ Հա, 2 առաջ էին եկել, ասում եմ, փնտրում էինք ձեզ, ու մեկ էլ տեսանք։ Ես էլ երեկ քրոջից հետ էի Մոսկվայան լճում, հանդիպեցի Լիբանանից, Բեյրութից, հենց հետաքրքիր էր, մոտեցավ շատ ուրախ, ասում ինչ հետաքրքիր է ձեզ տեսա, հենց նոր ասում է տունը գնեցի, ձեռը ինչ-որ փաստաթուղթեր նոտարով հաստատա, չհասկացա ինչեր, ասում է ես ասեմ, նայեք, ասում է հենց գնեցի ու ձեզ հանդիպեցի, ասում եմ հիմա արդեն Երևանի մեջ ապրել եմ, այո ասում է, Դավիթ Հաշինյանն տուն է մարել, դուք նկարել եք այդ տունը, ափսոս մանրամասն չհարցրեցի, ստվացա բարձր տուն է, այսպես տանիք էին բարձրացի, այտենց ինքը, կինը, տղան, ընտանիքը, այսինքն տղոքինը ու թորնիկը, ասեցի ձեզ կարողա ծանր լինի, բայց թորնիկը շատ կպարծենա իր պապիկով, որ բերել է իրան Հայաստան, իհարկե երեխան ստեղ կմեծանա ու արդեն վերջ, լրիվ հայ կզգա իրան, այտենց հայր բերել Մոսկովյանն է։ Ոյս չնոր պավիլյոնա։ Սարձում ես նորը։ Ահա, ես տեղ շատրվան ես։ Չէ, անայդ են կար։ Հելա վիդյո ունենք, կարանք ստուգենք։ Երեկան, բայց համնայդ ես այստեղ շատրվան ես։
KFC-ն է լավ ընդլայնվել, ոչ մեկը չի խանգարում իրան, սա հայգին զավթել է։ Զգուշ ուտեղով չգնաս, սոտա տալու։